Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկին AMJ News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Խոշոր վթար 101 մայրուղու վրա, թմրանյութեր Թրամփի և Գուզմանի պատկերներով, հացբերողը իրեն նվիրված գումարը կփոխանցի Արմեն Լամբարյանի ընտանիքին, Ադրբեջանի զինուժի կրակոցից զինվոր է մահացել, Կանադայում հայ տղամարդուն ազատազրկում է սպառնում։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Ամերիկայում հասարակական քաղաքական բևեռացումը շարունակում է խորանալ։ Այդ մասին են վկայում օրերս անցկացված սոցիոլոգիական հարցման արդյունքները։ Ըստ արդյունքների, հարցմանը մասնակցած քաղաքացիների 40%-ն հայտարարել է, որ նախագահական ընտրությունների ելքով պայմանավորված հարազատների կամ ընկերների հետ իրենց հարաբերությունները վատթարացել են։ 2016 թվականի նոյեմբերին անցկացված սոցհարցումը ցույց էր տալիս, որ այդ ցուցանիշը զգալիորեն ցածր է եղել, կազմելով 26%։ Այդ ժամանակ հարազատների հետ հարաբերությունների վատթարացման պատճառը նախընտրական քարոզարշավն էր։ Հարցվածների 77%-ը կարծիք է հայտնել այն մասին, որ ամերիկացիները ներկայում ավելի անհանդուրժող են դարձել միմյանց քաղաքական հայացքների նկատմամբ։ Այս ցուցանիշը 7%-ով ավելին է նոյեմբերին անցկացված հարցման տվյալ ներից։ Միայն հարցվածների 11%-ն է կարծում, որ երկրում քաղաքական հանդուրժողականության մակարդակը բարձրացել է։ Հարցումը անցկացվել է 2016 թվականի դեկտեմբերի 31-ից մինչև 2017 թվականի փետրվար։ Դոնալդ Թրամփը վրդովեցնող է անվանել Կալիֆոռնիայի իշխանությունների ցանկությունը վերացնելու նահանգը անօրինական ներգաղթյալների համար ապաստանի։ Ավելի վաղ Կալիֆոռնիայի սենատում դեմոկրատական խմբակցության անդամները առաջարկել էին վերացնել Կալիֆոռնիան անօրինական ներգաղթյալների համար երկրում առաջին նահանգ ապաստանի։ Կալիֆոռնիայի օրենսդիր ժողովի ստորին պալատում մեծամասնությունը նույնպես դեմոկրատներին են 55-25-ի։ «Ես դա վրդովեցնով եմ համարում», ասել է Թրամփը Fox News-ի հետ հարցազրույցում։ «Ես դեմ եմ հանդես գալիս անօրինական ներգաղթյալների համար նահանգ ապաստաններին, այնտեղ հանցավարություն և շատ այլ խնդիրներ են սերմանվում, և եթե ստիպած լինենք, մենք կզրկենք Կալիֆոռնիան ֆինանսավորումից», ասել է Թրամփը, հավելելով, որ որևէ մեկին ֆինանսավորումից զրկել չի ցանկանում։ Թրամփի վարչակազմը ամբողջովին վերանայում է ամերիկյան քաղաքականությունը կումբայի նկատմամբ, հայտարարել է Սպիտակ տան մամլոք քարտուղար Շան Սպայսեր։ Այժմ հիմնականում ուշադրություն կդարձվի կումբայի քաղաքականությանը մարդու իրավունքների նկատմամբ, փոխանցում է Ռոյթերսը, հղում անելով Սպայսերի խոսքին։ 2016 թվականի մարտին նախագահ Բարակ Օբաման այցելեց Կուբա, դառնալով առաջին ամերիկյան նախագահը, որը 88 տարիներից ի վեր այցելում էր ազատության կղզին։ Նա բանակցություններ վարեց Կուբայի ղեկավար Ռաուլ Կաստրոյի հետ, սակայն հանրապետականները հետևողականորեն հանդես էին գալիս Կուբայի հետ հարաբերությունները կարգավորելու դեմ, նշելով, որ այդ երկրում պահպանվում են մարդու իրավունքների ոտնահարումը և ոչ ժողովրդական վարչակարգը։ Դոնալդ Թրամփը 3 անգամ փոխել է իր դիրքորոշումը Կուբայի հանդեպ։ Դատարանը ժամանակավորապես կասեցրել է Թրամփի միգրացիոն հրամանագրի գործողությունը։ Վաշինգտոն նահանգ Սիատլի դաշնային դատարանը դատավոր Ջեյմս Ռոբերտի նախագահությամբ ժամանակավորապես կասեցրել է նախագահ Դոնալդ Թրամփի հրամանագիրը, որով նա հրահանգել էր դադարեցնել փախստականների ընդունումը և վիզաների հանձնումը առավելապես մուսուլմաններով բնակեցված 7 պետությունների քաղաքացիներին։ Հրամանագրի գործողությունը կասեցվել է ամբողջ երկրում, մինչև քննվի տեղական դատախազության դատարան ներկայացրած հայցը, որով դատախազությունը պահանջում է հրամանագիրը ոչ սահմանադրական ճանաչել և չեղյալ հայտարարել։ Վաշինգտոն նահանգի դատախազ Բաբ Ֆերգուսոնի կարծիքով հրամանագիրը խախտում է ամերիկյան սահմանադրության այն դրույթը, որի համաձայն բոլորը հավասար են օրենքի առջև, այն խախտում է դավանանքի ազատության, արդարացի դատավարության իրավունքները և ներգաղթի վերաբերյալ օրենքները։ Սպիտակ տունը անմիջապես բողոքարկել է դատավորի որոշումը, սակայն վերաքննիչ դատարանը մերժել է երկրի արդարադատության նախարարության բողոքը։ Նախագահ Թրամփն հայտարարել է, թե շարունակելու է պայքարը հրամանագիրը անցկացնելու ուղղությամբ։ Սպիտակ տան մամլո ծառայության տարածած հայտարարության մեջ նախագահի հրամանը անվանվում է իրավաչափ և նպատակահարմար ընդգծվում է, որ պետության ղեկավարը սահմանադրական իրավունք և պարտականություն ունի պաշտպանելու ամերիկացիներին,
Հիշեցնենք, որ նախորդ շաբաթ Դոնալդ Թրամփը հրամանագիր էր ստորագրել, որով դադարեցվում է փախստականների ընդունումը 120 օրով, նաև անորոշ ժամանակով արգելվում է Սիրիայից փախստականների ընդունումը, խստացնում է մուտքի կանոնները, ինչպես նաև 90 օրով դադարեցնում է մուտքի թույլտվությունը Իրանի, Իրաքի, Սիրիայի, Սուդանի, Եմենի, Լիբիայի և Սոմալիի քաղաքացիների համար։ Մեքսիկացի թմրաբարոն Հուակին Գուզմանը Էլ Չապոն դժգոհել է ամերիկյան բանտում պահման պայմաններից։ Էլ Չապոն, որը մոտ 2 շաբաթ առաջ է Ամերիկա արտահանձնվել, պահվում է անվտանգության առավելագույն պայմաններով բանտում։ Կաճաճին հաջողվել է 2 անգամ Մեքսիկայի բանտից փախուստի դիմել։ Նրա փաստաբաններն հայտարարել են, որ իրենց պաշտպանյալին մերժել են կնոջը տեսակցել և նա մենախցում է պահվում։ Նրանց կարծիքով նման միջոցառումները ծայրահեղ են։ Նշենք, որ 59-ամյա թմրաբարոնի 27 տարեկան գեղեցկության թագուհի կինը Ամերիկա եկել մոտ 2 շաբաթ առաջ, բայց նրան հաջողվել է ամուսնուն տեսնել միայն դատարանի դահլիճում։ Անահայմի White House հայտնի ռեստորանը նախորդին տուժել է հրդեհից։ Գիշերը ժամը 4:18-ին հրշեջ ծառայությունը ահազանգ է ստացել հրդեհի մասին։ Ժամանած փրկարարները մոտ կես ժամում մարել են կրակը, սակայն այն շենքին հսկայական վնաս է հասցրել։ Ըստ մասնագետների, վնասը գնահատվում է մոտ $1 միլիոն։ Անահայմի ոստիկանությունը փորձում է պարզել հրդեհի առաջացման հանգամանքները։ Ռեստորանի սեփականատեր Բրունո Սերատոն կարծում է, թե հրդեհը առաջացել է մեծ սրահում էլեկտրական խափանման հետևանքով։ White House-ը իտալական սթեյք ռեստորան է, որը մեծ ժողովրդականություն է վայելում։ Սերատոն խոստացել է արագ վերականգնել ռեստորանը։ Միգրանտները շտապում են նահանգներ։ Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանում Հասամ Մոզամին անհամբերությամբ սպասում է իր իրանցի ծնողների հետ հանդիպմանը։ Մեկ շաբաթ առաջ նրանց թույլ չէին տվել մուտք գործել նահանգներ Թրամփի հրամանագրի պատճառով, իսկ այժմ ժամանակավոր դադարեցումից հետո միգրանտները կրկին շտապում են միացյալ նահանգներ։ Երբ Գերագույն իշխանությունը ի դեմ նախագահի խտրականություն է դրսևորում քո ծնված երկրի պատճառով, դա տհաճ է, ասում է Մոզամին։ Հունվարի վերջին Թրամփը արգելք էր դրել որոշ երկրներից միգրանտների ընդունման վրա։ Այդ ժամանակ որոշ միգրանտներ գտնվում էին այլ երկրներում, ուստի չէին կարողացել վերադառնալ նահանգներ։ Իրանցի Սերա Երջանին ասում է, ես շատ շնորհակալ եմ, որ կարողացա վերադառնալ համալսարան։ Շնորհակալ եմ բոլորից, ովքեր աջակցել են ինձ այս մեկ շաբաթվա ընթացքում։ Իրաքցի Աբդուլա Ռիֆայեն էլ նշում է, վիզաս երկարացրել է մարքելքից բառացիորեն մեկ շաբաթ առաջ և այժմ տեղի ունեցողը լավ նորություն է, չգիտեմ ինչ ասել, պարզապես երջանիկ եմ, իսկ սա Վաշինգտոնի Դալեսի օդանավակայանն է, ժամանող միգրանտներին դիմավորում են ակտիվիստները պաստառները ձեռքներին։ Արգելքի տակ հայտնված երկրների քաղաքացիների համար անցնող շաբաթը չափազանց բարդ էր։ Ես անհանգստացած էի, վախ ունեի, բայց ամուսինս ասում է, որ խնդիրը լուծել են, պատմում է Սուդանի բնակչուհի Ռուդա Ադամը։ Սիատլի դաշնային դատարանն է արգելափակել հրամանագրի գործողությունը Վաշինգտոն և Մինեսոտա նահանգների հարցումով։ Պայքարը, սակայն, այս կնով չի ավարտվի, Սպիտակ տունը վճռական է տրամադրված։ Սան Բերնարդինո քաունթի տարածքում իրավապահները վնասազերծել են ավազակախմբերի 70 անդամների։ Ձերբակալությունները իրականացվել են հետաքննությունների դաշնային բյուրոյի և տեղի ոստիկանության համատեղ գործողության արդյունքում։ Իրավապահները արգրավել են 5.5 կիլոգրամ մեթամֆետամին և 18 միավոր հրազեն։ Ձերբակալվածների մեծ մասը The Rascals և Eastside Victoria ավազակախմբերի անդամներ են, որոնք թմրանյութեր են վաճառել, բազմաթիվ հանցագործություններ կատարել հարավային Կալիֆոռնիայում։ Գործողությունը իրականացվել է Victorville, Adelanto, Apple Valley, Hesperia և Barstow քաղաքներում ձերբակալվածների մեծ մասին կալանավորել և մեղադրանքներ են առաջադրել։ Կալիֆոռնիայում զբոսաշրջիկների խումբը տուժել է սառցակալած ստորոտի ցածիչներից։ Դեպքը տեղի ունեցել Սեն Գեբրիել լեռներում Լոս Անջելեսից ոչ հեռու շաբաթ առավոտյան մոտ 2100 մետր բարձության վրա անկումից հետո զբոսաշրջիկների խումբը կապվել է փրկարարների հետ և հայտնել իրենց տեղակայման վայրը։ Խմբի անդամներից մեկը տեղում մահացել է, ևս մեկին տեղափոխել են հիվանդանոց ծայրահեղ ծանր վիճակում
Գանգի եւ ողնաշարի վնասվածքներով խմբի 3 անդամներ թեթև վնասվածքներ են ստացել։ Բոլոր զբոսաշրջիկները լրջորեն ցրտահարվել են։ Առայժմ հայտնի չէ, որքան երկար են նրանք մնացել ձնապատ տարածքում։ Երկու կանայք մահացել են, երկու տղամարդու էլ ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, թիվ 101 մայրուղու վրա տեղի ունեցած խոշոր վթարից հետո Լոս Անջելեսի հրշեջ ծառայության փոխանցման վթարը տեղի ունեցել շաբաթ երեկոյան ժամը 8-ի սահմաններում Highland Avenue-ից հյուսիս։ Մինիվենը մեծ արագությամբ բախվել է արգելապատնեշին, ապա անկել անցումից ցած, վնասելով երկու այլ մեքենաների։ Ժամանած ոստիկանները փակել են ճանապարհի տվյալ հատվածը, որը մասամբ բացվել է միայն 1.5 ժամ անց։ Մինիվենի երկու ուղևորուհիները մոտ 50-ից 60 տարեկան տեղում մահացել են։ Երրորդ անձը 60-ամյա տղամարդ տեղափոխվել է հիվանդանոց, ինչպես նաև երկրորդ մեքենայի 48-ամյա վարորդը, երրորդ մեքենայի վարորդն ու ուղևորները չեն տուժել։ Թմրանյութեր Թրամփի և Գոզմանի պատկերներով Ֆլորիդայում իրավապահներն հայտնաբերել են ուժեղ ներգործող թմրանյութերի մեծ խմբականակ մոտ $100,000 արժեքով։ Կոկայինով և հերոինով փաթեթների վրա եղել են թմրաբարոն Փաբլո Էսկոբարի, Սինալուա կարտելի հիմնադիր Հուակին Գուզմանի, Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի պատկերները։ «Ես ուզում եմ թմրավաճառներին ասել, որ նրանք մեծ սխալ են գործել նախագահի պատկերները դրանց վրա զետեղելով. Դա խոշոր սխալ է. Մենք այժմ ավելի անողոք ենք մեր քաղաքների փողոցները մաքրելու այս կեղտից. Ես իմ աչքերին չեմ կարողանում հավատալ», ասել է Ֆլորիդայի գլխավոր դատախազը։ Նա նշել է, թե Հերնանդո քաունթի պատմության ընթացքում ամենախոշոր խմբականակը արգրավել են հունվարի 27-ին. 1.5 կիլոգրամ ընդհանուր քաշով թմրանյութը փաթեթավորված էր 5,500 փաթեթներով, որոնց վրա էլ նկարներն են եղել։ Ներկայումս Ֆլորիդայի իշխանությունները չեն կարողանում բացատրել, թե ինչպես է Թրամփի նկարը հայտնվել թմրանյութերի վրա՝ Էսկոբարի և Գուզմանի նկարների կողքին։ Թմրանյութերը ներկրված են Մեքսիկայից։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Dream Cars Autokentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուս Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։
Մի հապաղեք, զանգեք, հենց հիմա հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Windsor Gardens Healthcare Center of the Valley-ն որակավորված բուժօգնության և վերականգնողական խնամքի կենտրոն է, որտեղ սպասարկումը իրականացվում է ջեր և հարմարավետ մթնոլորտում։ Մենք առաջարկում ենք վերականգնողական ծառայությունների լայն ընտրանի, ներառյալ ֆիզիկական և արհեստավարժ թերապիան, հետվնասվածքային և հետվիրահատական խնամքը։ Մենք ներկայումս որոնում ենք մասնակի դրույքով գրանցված բուժկուրերի, որոնք կիսում են խնամքի և կարեկցանքի, ազնվության և ինտեգրման արժեքները։ Թեկնածուները պետք է ունենան խնամքի գործող որակավորում կամ առեն գրանցված բուժկուրերի ծրագրի հաստատում, Կալիֆոռնիայում աշխատելու արտոնագիր և վավերական CPR արտոնագիր։ Մեր հաստատությունը գտնվում է Կալիֆոռնիայում, Նորթ Հոլիվուդում։ Windsor-ը ձեր տան մոտ է։ Մենք հրախուսում ենք ձեզ կապվեք, համեցեք հարցազրույցի մեր ընտանիքի լիիրավ անդամը դառնալու համար։ Յուգավ բրիտանական հետազոտական կազմակերպությունը հարցում է անցկացրել ամերիկացիների շրջանում պարզելու համար, թե նրանք որ երկրներին են համարում դաշնակից։ Հետազոտությունը, որին մասնակցել է 7150 չափահաս ամերիկացի, անցկացվել է 2017 թվականի հունվարի 28-ից փետրվարի 1-ն ընկած ժամանակահատվածում։ Հարցման համաձայն Հայաստանը ընկալվում է դաշնակից երկիր, զբաղեցնելով 64-րդ հորիզոնականը։ Այսպիսով Հայաստանը 2014 թվականից հետո դիրքերը բարելավել է 20 նիշով։ Հարցվածների 27%-ը Հայաստանը համարում է բարեկամական երկիր, 6%-ը դաշնակից, իսկ 57%-ը չի կողմնորոշվել պատասխանի հարցում։ Ամերիկացիների կարծիքով Միացյալ Նահանգների մերձավոր դաշնակիցների թվում են Մեծ Բրիտանիան, Կանադան, Ավստրալիան, Իսրայելը, ամերիկացիները թշնամական երկիր են համարում Հյուսիսային Կորեային, Իրանին և Ռուսաստանին։ Հաց բերող Արթուր Սարգսյանը հայտարարություն է տարածել, որ ցանկանում է արտասահմանից իրեն փոխանցված ամբողջ գումարը նվիրել Սասնա Ծռեր խմբի ամենակարիքավոր անդամ Արմեն Լամբարյանի ընտանիքի անդամներին։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. «Իմ սիրելի ամերիկաբնակ հարազատներ, թույլ տվեք իմ, ինչպես նաև Սասնա Ծռերի ընտանիքների անդամների անունից, խորին անսահման շնորհակալություն հայտնել ձեզ, թե ֆինանսապես և թե գաղափարապես մեր կողքին լինելու համար. Տեղեկացնում եմ նաև, որ իմ Արթուր Սարգսյան անունին փոխանցվող գումարը ցանկացել եմ բաշխել հավասարապես բոլոր Սասնա Ծռերի ընտանիքների անդամներին, բայց հաշվի առնելով, որ բաժանված գումարը իապես որևիցե ազդեցություն չի կարող ունենալ, խնդրում եմ այդ գումարը ամբողջությամբ փոխանցել ավելի կարիքավոր ընտանիքներից մեկին՝ Արմեն Լամբարյանին։ Արցախի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը հաղորդագրություն է տարածել, թե այսօր ժամը 11-ի սահմաններում հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պաշտպանության տեղամասում հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում մահացու վիրավորում է ստացել զինծառայող 20-ամյա Գոր Համազասպի Գարեգինյանը։ Շիրակի գյուղապետ Խորեն Հարությունյանն հայտնել է, որ Գորը բանակ էր զորակոչվել անցած տարի աշնանը։ Նրանց ընտանիքը արդեն երկար ժամանակ է հանրապետությունում չի գտնվում։ Ռուսաստան էին տեղափոխվել, որովհետև այստեղ ապրել չէին կարողանում, տնակում էին ապրում։ Գարեգինյանը Արցախի նախագահ Վակոս Սահակյանի կողմից հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Ավստրալիայում ռեկորդային քանակի թմրանյութ են արգրավել։ Ավստրալիայի իշխանություններն հայտարարել են, որ պետության թմրանյութերի դեմ պայքարի շրջանակում արգրավել է երկրի պատմության մեջ կոկայինի ամենամեծ խմբաքանակը։ Ավստրալիայի արտարադատության նախարար Մայքլ Քինենի փոխանցմամբ անցած շաբաթվա վերջին իրականացված հատուկ գործողության ժամանակ նոր հարավային Ուելս նահանգի ափով շարժվող զբոսանավերից մեկում հայտնաբերվել է 1.4 տոննա կոկային։ Ձերբակալվել է 6 մարդ, այդ թվում 5 ավստրալացի։ Նրանց մեղադրանք է ներկայացրել թմրանյութերի մաքսանենգության մասին դավադրության կապակցությամբ։ Նրանց ծմա ազատազրկում է սպառնում։
Նշվում է, որ հայտնաբերված թմրանյութի արժեքը գերազանցում է 230 միլիոն դոլարը։ Քինանի խոսքով, թմրանյութերի ավստրալական շուկան ամենաեկամտաբերներից է աշխարհում։ Պարզապես, որպես տեղեկություն հայտնեմ, կոկայինի կիլոգրամը Միացյալ Նահանգներում արժե 26,000 ավստրալական դոլար։ Մեզ մոտ այն կարելի է վաճառել 240,000 դոլարով։ Ուստի կարող եք պատկերացնել, թե ինչու են ամբողջ աշխարհի թմրավաճառները ձգտում հայտնվել մեզ մոտ, ասել է Քինենը։ Մեկ գործողության ընթացքում արգրաված կոկայինի քանակը ռեկորդային է Ավստրալիայի համար։ 2001 թվականին ոստիկանությունը հանցագործներից գրավել է 938 կիլոգրամ կոկային։ Այս գործողությունը պատրաստել էին 2.5 տարի։ Դրան մասնակցել են Ավստրալիայի Դաշնային ոստիկանությունը, Ժամանապահ ծառայությունը և Նոր Զելանդիայի Մաքսային ծառայությունը։ Օդանավի սրահում անզուս սպահվածքի համար կալանավորված տղամարդը կմնա կալանքի տակ։ Այսպիսի որոշում է կայացրել Կանադայի Նունևետին դատարանը։ 36-ամյա Սիսակ Խուդավերցյանը կալանավորվել է Կանադայի Իկալիուտ քաղաքի օդանավակայանում օդանավի հարկադիր վայրեջքից անմիջապես հետո և արդեն 69 օր արգելափակված է։ Մեղադրյալը հայտարարել է, թե անմեղ է։ Նախկինում դատավորը Խուդավերցյանի նկատմամբ 60-օրյա հոգեբուժական հետազոտություն էր նշանակել, սակայն դատաքննությունը ձգձգվում է նրա հետ շփման անհնարինության պատճառով։ Խուդավերդյանին պետք է թարգմանիչ տրամադրեն, եթե Խուդավերդյանին մեղավոր ճանաչեն, նրան 100,000 դոլարի տուգանք և մինչև 5 տարի բանտարկություն է սպառնում, կամ 25,000 դոլար տուգանք և մինչև 18 ամսվա բանտարկություն երթվյալների բացակայությամբ ընդունված դատավճրի դեպքում։ Նշենք, որ Խուդավերդյանը կալանավորվել է Մոսկվայից Լոս Անջելես թռչող ռուսական Aeroflot ընկերության օդանավի սրահում անկարգության պատճառով։ Ավստրիայի իրավապահները Վիեննայում ձերբակալել են 22 չեչենների և նրանցից զենք արգրավել։ Միջադեպը տեղի ունեցել Վիեննայի կենտրոնական մասում, Դոնաուինզել կղզում։ Ոստիկանները դեպքի վայր են ժամանել տեղի բնակիչների ահազանգով։ Իրավապահները մի խումբ մարդկանցից հետաքրքրվել են, թե ինչ են նրանք անում այնտեղ։ Վերջինները պատասխանել են, որ զբոսնում են, խոսել են նաև ինչ-որ հարսանիքի մասին։ Հետո ոստիկանները նրանց մոտ զենք են նկատել, որը նրանք փորձել էին թաքցնել ձյան մեջ։ Ընդհանուր առմամբ ոստիկանները արգրավել են մեկ ինքնաձի, կատրճանակ և մեծ քանակության զինամթերք։ Դեպքի վայր է ժամանել ավստրիական ոստիկանության ահաբեկչության դեմ պայքարի ստորաբաժանումը։ Իրավապահները խուզարկել են մեքենաները և հիմա հարցաքննում են նրանց։ Ռումինիայում բողոքի ակցիաները շարունակվում են։ Ռումինիայի քաղաքներում շուրջ 500,000 բնակիչներ են փողոց դուրս եկել կառավարության հրաժարականի պահանջով, այդ թվում 300,000 մարդ մայրաքաղաք Բուխարեստում։ Բուխարեստում նախարարների կաբինետի շենքի մերձակա հրապարակում ցուցարարներն անցկացրել են յուրատեսակ ֆլեշմոբ և միաժամանակ վառել բջջային հեռախոսների էկրանները և լապտերիկները։ Ակցիային աջակցել են երկրի նաև այլ քաղաքներում։ Ժամը 1 բողոքի ակցիային մասնակիցները կատարում էին Ռումինիայի օրհներգը։ Ցուցարարները պլակատներ են պարզել կառավարության և Լիվիո Դրագնայի գլխավորած սոցիալ-դեմոկրատական կուսակցության դեմ մողված կարգախոսներով։ Մարդիկ պահանջում են կառավարության հրաժարականը, սակայն վարչապետ Սորին Գրինդյանուն հայտարարել է, որ չի թողնի պաշտոնը։ Սա խոշորագույն հանրահավաքն է 1989 թվականի դեկտեմբերից ի վեր, երբ տապալվեց Նիկոլայ Չաուշեսկուի գլխավորած կոմունիստական կուսակցության իշխանությունը։ Ավելի վաղ նախարարների կաբինետը հրաժարվել է այն ուղումներից, որոնք կարող էին բերել բանտերից իշխող կուսակցության կոռուպցիոն գործերով դատապարտված կողմնակիցների ազատման, սակայն բողոքի ակցիաները չեն դադարում։ Թրամփի վարչակազմը ենթադրում է, որ հունվարին երկրում աշխատատեղերի աճը դարձել է նոր կառավարության ուղղակի նվաճումը։ Այդ մասին պարբերական ճեպազրույցի ընթացքում ուրբաթորը հայտնել է Սպիտակ տան ներկայացուցիչ Շան Սպայսերը։ Տնտեսությունն ավելացրել է 227,000 նոր աշխատատեղ, ինչը շատ ավելին է, քան սպասվում էր։ Սպառողի վստահությունն աճում է, որպես պատասխան Թրամփի ոգևորիչ քաղաքականությանը, ասել է Սպայսերը։ Երկրի աշխատանքի նախարարության տվյալներով հունվարին ժամավճարային աշխատավարձը տարեկան արտահայտությամբ աճել է 2.5%-ով և կազմել $26. Ամսական արտահայտությամբ այն աճել է 0.12%.
100-երորդական տոկոսով կամ 3 սենտով։ Ժամավճարի աճը ավելի քիչ է եղել, քան սպասել են վերլուծաբանները, բացի այդ հունվարին գործազրկության մակարդակը դեկտեմբեր ամսվա 4.7%-ից աճել է մինչև 4.8%։ Ընդ որում աշխատատեղերի թիվը տնտեսության ոչ գյուղատնտեսական ոլորտում ավելացել է 227,000-ով։ Վերլուծաբանները սպասում են, որ հունվարին գործազրկությունը կմնա 4.7%, իսկ աշխատատեղերի թիվը կաճի 175,000-ով։ Դատարանը պարտավորեցրել է Google ընկերությանը ամերիկյան իշխանություններին ներկայացրել իր հաճախորդների էլեկտրոնային նամակները, որոնք պահվում են արտասահմանյան սերվերներում։ Դատավորը նման որոշում է կայացրել նպատակ ունենալով, որ FBI-ի գործակալները կարողանան երկրի ներսում խարդախությունների հետ կապված հետաքննություն իրականացնել։ Google-ի պատասխան նամակում նշվում է, որ ընկերությունը մտադիր է բողոքարկել դատարանի որոշումը։ Նշենք, որ 2016-ի հուլիսին Նյու Յորքի Իշխանության դատարանը որոշել է, որ Microsoft ընկերությունը պարտավոր չէ ամերիկյան իշխանություններին փոխանցել Իռլանդիայում իր սերվերների տվյալները թմրանյութերի հետ կապված հետաքննություն իրականացնելու համար։ Փորձարկվել է Hyperloop բակումային թունելը։ SpaceX ընկերությունը YouTube-ում տեղադրել է տեսանյութ, որում ցուցադրվում է երթևեկությունը Hyperloop բակումային թունելի փորձնական հատվածի ներսում։ Փորձարկումների համար նախատեսված թունելի հատվածի երկարությունը 1.6 կիլոմետր է։ Այն գտնվում է Կալիֆոռնիայի Հաթորն քաղաքում։ Այդ հատվածը կիրառվում է SpaceX-ի կողմից ցածր ճնշման պայմաններում ուղևորների և բեռների տեղափոխման պարկոչների մասշտաբային մոդելների փորձարկման համար։ Հիշեցնենք, որ SpaceX և Tesla ընկերությունների ղեկավար Elon Musk-ը գործարկել էր Los Angeles-ում ստորերկրյա թունելների շինարարական աշխատանքները իր ընկերություններից մեկի գրասենյակի հարևանությամբ, այդ կերպ պայքարելով խցանումների դեմ։ Անցած հանգստյան օրերին փորձարկման շրջանակում SpaceX-ի հարևանությամբ աշխատակիցները փորել են 30 ֆուտ լայնությամբ և 50 ֆուտ երկարությամբ թունել։ Խրամուղու խորությունը կազմել է 15 ֆուտ։ Նշվում է, որ սեփական ընկերության տարածքում աշխատանքների իրականացման համար Մասկին անդրաժեշտ չէ իշխանությունների թույլտվությունը։ Դեռ հայտնի չէ, թե ուր է տանելու թունելը դեպի Tesla-ի գրասենյակ, թե օդանավակայան։ Գործարարը այնքան լուրջ է տրամադրված, որ իր նոր նախագիծը ավելացրել է պրոֆեսիոնալ գործունեության իր ցանկում հրթիռների գործարկմանը և էլեկտրամոբիլների արտադրությանը զուգահեռ։ Elon Musk-ի գործունեության ցանկում Tesla-ի, SpaceX-ի և OpenAI-ի հետ միասին նշված է թունելների կետը։ Elon Musk-ի առաջին քայլը լինելու է հորատման մեքենայի մշակումը։ Կկառուցեմ թունելներ անցնող մեքենա և պարզապես կսկսեմ փորել, գրել են նա և հավելել։ Քաղաքներում թունելները կարող էին զգալիորեն նվազեցնել ճանապարհների ծանրաբեռնվածությունը, եթե կառուցվի 30 մակարդականի թունել, ապա հնարավոր կլինի քաղաքներում լուծել խցանումների խնդիրը։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։